asking on board. Սորվանացայնն հարկելյուն են չիրներ, լավակույն մախտանքներ, հաջելյուն ընտրություն ձեր պոլորին, միշտ ու միշտ վանացայնի ընգերակցությամ։ Ձեզ ետ են ծայնը աղորդավար Հագոպը և Մարալը և պոլորանոնք, որոնք գմիանան մեզի, պարի օր։ Այսօր մեր ստուդիոները ներս մեզի հետ է արվեստագետ Զոհրաբ Քրիշիշյանը, պարի գեսօր, պարի եկածեք վանացայն, հաջողություն ձեր ծրագիրներուն և աշխատանքներուն բարոն Զոհրաբ։ Շնորհակալ եմ։ Բարոն Զոհրաբ, առաջին հարցումս ապրիլի 2-րդ շաբաթը և մինչև ապրիլ ամսվան վերջին օրը համաշխարհային օրացույցի վրա նկատի արնված է արվեստի օր։ Ինչ պետք է հասկանանք, երբ ասեն մեզի արվեստի օր։ Պետք է հասկանալ, որ պետք է ասել, որ արվեստը ինքը առանցին իր դեղը ունենալուն համար և առանցին աշխատանքը լալուն համար իր լավակույն ձևն է, որ կներգայացնի ըստ ամսվա մեջ։ Ուրեմն, իմ բարակայիս ես անցյալ դարվանի վերա, որ աշխատանք դրած էի, որ 100-ամյակի արտիվ ցուցահանդես սարքվի, ադիգա ձևով խոչընդոտի հանդիպեցա և չգրցա սարքել։ Հիմա այս նոր ապրիլին և 101-ին ուզեցի, որ անպայման սարքված էլ ադիգա, այսօր ըստ ցուցահանդեսը մաս կգազմի ապրիլյան եղեռնի և 100-ամյակի։ Անվեսոր ուրիշներ ինչ կնեն, ադգեմ մեծ կաղպարչուն եմ, որովհետև թուն և որ կորձերովդ կսպաղվիս, չես կնար ուրիշ շորվ շատ հետաքրքրվիլ։ Հիմա գու հիմա իմ ներգայ ասսանտեսս եղերնի հետ կապված աշխատանք է։ Շատ լավ, հաջողություն պիտի մաղթենք, որ մտածումը դեղի պիտի ունենա մայիս 4-ին։ Այո, վաղը։ Վաղը։ Թեմամը նկատի առած է, թե 101 ամյակն է։ Չէ, օրինակ համար իմ անվանած ցուցահանդեսը turning and turning and turning, տարծող և տարծող և տարծող ժամանակի համար է, այսինքն 101 դարին որ գա, սերունդ է սերունդ և սերունդ է սերունդ, տարծող ժամանակն է, որ գներգայացնե, ցուցահանդեսը գներգայացնե, մանուկը, դարի կոդը, սորվեցնողը, սորվելիք ուզող անցը, և գյանքը, և սերը, և ձևովմը 100 դարին ինչպես անցավ վերի վարո ադոր կսպսուկն է որ գա։ Այսինքն փոխանցում մնե մեկ ձևով։ Մեկ սերունդ է, միս սերունդ, և երկրորդ սերունդ են, թե մի երրորդ սերունդ։ Այսինքն 4-րդ սերունդն է գարձան, թե որ մենք գաբրինքով։ Այդ փոփոխությունը պիտի նկատենք ձեր գործերուն մեջ, ով է սորվեցնողը, ով է ուզողը։ Արդեն ես հրավերները, որ հրգած եմ մարդոս և ինչ որ պաբլիսիտին ներգայացնեք, որ և դարիքոտը կահոն, և մանուկը կա, և սորվելիքը կա, և սորվեցնողը կա։ Դարիքոտ մայրիկը օրինակ համար ջերմակ քիրքը ածած է իր ձունգերում վրա, նստած է քեդին և ասելիք ունի, ուրեմն սորվեցնելիք ունի, անտեղ են կսկսի որ պատմությունը, մինչև մեր ժամանակները։ Լսող գա, ունգնչող գա։ Հոսամ, որ լա, որովհետև այն որ ագան չունի գլսե, իսկ այն որ հոգի ունի գսկա, այն որ ըմբռնում ունի գմբռնե։ Այսօր որքանով արժևորված է նախ արվեստակետը, ապա արվեստի գործերը։ Թշպախտապար մեր երկիրը դարիները վեր պատերազմի մեջ ըլլալուն համար և շրջապատի մեջնալ պատերազմները անտատար վերի վարումներ գրելով հանդերց, դագավի մենք կճանանք որ ոտքի մնալ, որքանով կխնհատվի, ադգա երկրորդական կսպենք, ամենը կարևորն է, որ թուն գարենաս ոտքի մնալ, թուն գարենաս ստեղծագործել, ադ դրամատրություն ունենաս, ադ վիճակը ունենաս, ադ հոգին ունենաս, որպես կարենաս արդատրել։
ով գվարցադրի, ով չվարցադրի, երկրորդականի, երկրորդական քիզի վրա գսեվենք, թուրսը շատ ավելի հետաքրական է, թուրսը շատ ավելի լավ վիճակի մեջ է գնահատանքը. Տշպախտապար, գամ պարի պախտապար. Մեր գացությունը, մեր օրերը այսօր ասպես են, հիմա վաղը ինչ գբադահի ասված գիտե։ Մենք հույսով ենք, որ մեր լավակույնը ունենք, մեր լավակույնը դանք, որովհետև ճամփան մնե, որը սկսած ենք և պիտի վերջացնենք վերի վարով, ուզես կամ չուզես, պիտի հետևից, պիտի երտաս, և քո ձեռքը չէ մնալը և երտալը, որը անպայման պիտի երտաս, երտալը դեռ ասված մեծ է։ Բարոն Զորապկանի, կուրց նկատի արածեք այս ցուցահանդեսին։ Այս ցուցահանդեսին ամառ 27 կուրց, ամենի բզդիկ ցուցահանդեսն է ծեզի, 27 կուրց որոշած եմ, և սակայն 4 կուրց պլյուս ավելցված է վրան, որովհետև դեղը գբահանչեր, որ 4 ատմը ևս ավելնա, ամբես որ 31 կուրցի վրա ցուցահանդես էր, գուսամ որ շատ հետաքրական շատ հետաքրական ցուցահանդեսը լա, որովհետև դեղը շատ նուրբիկ, աղվորիկ դեղ մնե բզդլիկ, չեմ գիտեր, գարձեմ, որ լավ պիտի լա։ Հաջողություն, պիտի մաղթենք։ Ձեր ցուցահանդեսներու պատմության կամ շարքին քան երրորդ ցուցահանդեսն է։ Չեմ գիտեր, եթե 60-ն ավելի է, 60-ն ավելի պետք է եղած լա մինչ հիմա, ես ընդհանրապես իմ գործերը չեմ ամրեր, ցուցահանդեսներու սալատքան բան չեմ, շատ կարևորություն չեմ դարձ, դեր ցուցահանդես մսարքելը մեծ հաջողություն է, պետք է ասել, որ հաջողությունը կսկսի ու կազմագերված ցուցահանդեսով, եթե տուն ոտքի ես, կնշանակե, որ գնաս կազմագերվել, այսօր 60-ն ավելի ցուցահանդեսներ են, լա թուրսը, լա հոս։ Այսինքն մեկ տարվա աշխատանք է, որ պիտի տեսնենք վաղը։ Մեկ տարին ավելի գրանցած էլ, մեկ տարին ավելի է, հիմա մենք ամեն օր 8 ժամ չէ, որ աշխատենք, ոչ այլ պանվորի պես կաշխատցվի, գամիս որ կաշխատիս, գամիս երբեք չես աշխատիր, գադարի մը կաշխատիս և միս դարին պածարձակ չես աշխատիր, կարևոր ումուսաներուն ներգայությունն է, ըսկալը դե և ապրիլը դե, եթե գրծար ադամ մենուն մեջ են թունքեզի կտնալ և հոգիտ ծոլացնել բաստարի վրա, այն ժամանակ պախտավորություն ես, իսկ եվ գարենաս ծուցահանդես սարքել, ամեն մեծ պախտավորն ես, եթե լավ ծուցահանդես։ Եթե լավ ծուցահանդես։ Արդյոք որքան կարևոր է, որ արվեստակետը կայլ բահե օրվան պետքերուն, օրվան գարիքներուն հետ, որպեսի իր գործերը ճիշտ է, որ իր ներաշխարն է, բայց ցիդողնալ այսպես պիտի սիրե։ Անշուշտ, շատ կարևոր է, որ գործը խոսում լա, խոսում դառնա, որպեսզի այն, որ գտի դե, ըմբոշկնե գործը, և համագրի գործեն, և իրեն պամմը ասե, մեսեջմը, պամմը ասե, հիմա պիտիսես, որ ինձի կարևոր է, որ նգարմը մեսեջ դա, այո, պետք է որ դա, պետք է որ պամմը ասե, որպես կույն պետք է պամմը ասե, որպես ֆիգուր պամը պետք է ասե, որպես սյուժե պամը պետք է ասե, որպես նյութ պամը պետք է ասե, սակայն անպայման պետք է որ պամ սազլլա, պետք է որ գործի մեջը դակությունը լա, արևը լա, լույսը լա, որպեսի թիդող ուրախանա, ուրախությունը մեզի համար ամենի կարևոր բանն է, ընդհանրապես ամբողջ աշխարհին համար մեծ բան է ուրախությունը, հիմա որ այսքան ցավ, այսքան վիշտ, այսքան դակնապ կա, ուր է ատտակնապերուն ամենի, եթե մենք մեր բաստարներով վրայալ զետեղելու ընլանք, մենք ինչ կրնանք հրած ընլալ, նույնը մի միան ընտորնագած կլանք, նույնը մի միան ծավով ծավը հոնդ հրած կլանք, ադոր համար միշտ կխոսապիմ ես, ընտարվես կխոսապիմ, հոն է որդուն մեծ ես, հոն ես որ մեծ ես, հոն որ որդուն այլևս չես ուզեր ադամ մենը դեսնալ և չես ուզեր ադամ մենը ըսել, որովհետև ըսված է, կսվի գոր, գդակնաբիս գոր արդեն, ուրեմ ադոր մեջ են գուսես գոր լավակույնը դալ, սերը միշտ կոյություն ունեցած է առաջին օրեն, մինչև այսօր, վաղն արբիդունենա, միշտ օրն արբիդունենա, սիրո մասին խոսիրը ամենի կեղացիք բանն։ Ինչպես կրնա արվեստակետի ինգզինքը անջադել օրվան հետ, օրվան դակնապները, օրվան հարցերը, օրվան մտահոգությունները։ Երբեմն պետք է գրնակ դարձնել, երբեմն պետք է գրնակ դարձնել, երբեմն պետք չէ դեսնել, երբեմն պետք չէ լսել, երբեմն պետք չէ ըմբռնել,
չի ըմբռնել կրնակը պիտի դարձնես եւ քալես պիտի ուզես չուզես հիմա այնքան ամեն ինչ մեր դամ մեջն է ամեն ինչ մեր ինքնաշարժներում մեջն է ամեն ինչ մեր ամիջական կովն է մեր սելլերի մեջն է որ չես ուզեր երբեմն դեսնալ խուսափիս կամ չատվիս ուզես անչատված լինել չես ուզեր ադիկը ադամենը կուգրելան ամենս որ Tüm lavakuin seva bidi uzas unenal, lavakuin seva bidi endres, orbesu tüm arantzen dillaz. Orna gamer, yes, ammeni araç, Erdoğan uygartınlam yev akiriye geçtim, orbesu arantzen dillam. O emek daha tuk çıga, ammen mart kanatsadze, yes yev yesem, yev kıskısım korzi, aşkadan ki. Asi im sistemisi. Terevs adoramar evor, gırnam goraspes khosi. Terevs kısım, orena. Քանի ժամ գաշխատիկ կարվան մեջ Եթե հարգելա 16 ժամ գաշխատիմ, եթե հարգելա 1 ժամ գաշխատիմ, եթե հարգելա 8 ժամ գաշխատիմ, եթե կորձեմ սկսեմ ու եւ գուսեմ որ ամբայմա վերջացնեմ 8-10 ժամ գաշխատիմ անտատար առանց կենալու եւ առանց շունչ առնելու ասեմ եւ գուսեմ որ այդ կորձը իր դեղին հասնի վերջացած դեստամ զինքը ադանք երտամ շատ անգամ գերտամ ժամը 6-7 8 ուղագի գերտամ եւ հանգիստնելու, քնանալու համար, ու այնքան օրվա հոգնության հոգնած կլինեմ։ Ամենից որ բան չէ, ժամանակը հարցական է երբեմն։ Երբեմն դա որ մեկ ժամ են աշխատանքը վերջանա, եւ օր ամբողջ կգտ գլա, գնաս ոյի մեկ բանովս բավել այդ օր, գնաս ամբողջ չտիան բարբավիլ, ամեն ինչը բարբավիլ։ Հրաշական է, չեմ կդեր Մարդ իր ունույն ոչ եւ ցեւը պետք է ունենա։ Արդյոք սևակրություն կպատրաստեք պարոն Զորապ, թե այդ բոլորը գլացել մեջ։ Չէ, ես երբ որ նոր աշխատանքի մը պիտի սկսեմ ջերմակ թուալին վրա, ամիջապես սկսեմ, որովհետեւ մտքի մեջ մտքիս մեջ անպայման փամ ունեցած գլամ, հոգես փամ գացնի, կմտածեմ ադոր մասին, դերևս Մեգոր առաջ մտածած եմ թերևս մեգամիս առաջ հանգարց յետ միտքս կուկա գչանամ ադիգա նգարի վերածել գչանամ ադիգա խոսքի վերածել գչանամ ադիգա քիրի վերածել բակմության վերածել սելիկս հոն ասեմ հոն ամեն ինչ հոն տնելու մասին կմտածեմ եւ ադիգա առանց սքեչի գնեմ սքեչներս սքեչ կմնան ընդառաջ օրվա մեջ մեկ դեդրակ երկու դեդրակ երեք դեդրակ չորս տուղթ եւ այլն ասենք կգծեմ օրվա մեջ այն ժամանակում որ սելիկ չունեմ անելիկ չունեմ ինք ինքնա փերապար աշխատան կլա առանցին բզդիկ սքեչներ գլան անոնք չէ որ գոկտակորզեմ մեծ սյուժեներ ոմա մեծ սյուժե մեծ միտ կուզե մեծ ոգի կուզե մեծ ժամանակ կուզե արդյոք այս բոլորը նկատի արած երբ պատրաստեք կբադայ որ կորձի մը սկսիք եւ հանգարց ուրիշ միտք մը ուրիշ քաղաքապար մը այսպես կնգերակցի ծեր ունեցած քաղաքապարին հետ եւ ուրիշ պատկեր մը հանգարց գծնի ծերսած հետաքրական է հարցումը հետաքրական է ինձ այդ բադահաց է եւ կբադայի եւ միշտ ալ կբադայի կորձի մը կսկսիմ հոն ուր որ գաշխացվի գոր եւ հանգարց հոն փամի եւս կդեսնուի ադիգա անելու համար կսպասեմ որ երկրորդ պաստարի վանցնիմ ադար համար է որ մեկ պաստարեն միս պաստարը գանցնիս միս պաստարեն միս պաստարը գանցնիս եւ ադանգո որ էքզիբիշնը կսարքվի Քույները ընդառաջ մենք կնկատենք այսպես չեմ գիտեր եթե ճիշտ է միշտ զվարթ քույներ են ձեր կորձերու մեջ կդեսնենք հույս, ուրախություն, արև, այսպես բայձարություն, արդյոք ճիշտ է կամ ճիշտ է շատ ճիշտ է ամեն արվեստագետի ներաշխարը կներկայացնի ասես իմ ներաշխարս է ես այդպես եմ ուզում դեսնալ իմ շրջապատս ես այդպես ուզում դեսնալ մարդկությունը իմ ասելիքս իմ մտնոլորդս ադար համար թե արև կա թե լույս կա այդ լույսը եւ արևը Ինքնաֆերը չկա, ժամանակի ընդմիջին է որ կա, երբ որ լույսի մասին խոսենք, իմ մանկուտենես հոգևոր գրթությունը ստացած եմ, ամենց որ այդ լույսը արդեն իմ մեջ ըսկա, նոր չէ որ գուկա գոր, այդ լույսը գեղց լույսը չէ որ կտարվի գոր, այդ հույսի լույսն է,
սիրոլույսն է որ գտրվի որ արևը նույնպես որ ընդանի հետ դակ է ատտակությունը քո ընդանի հետ կառնես քո մոր մետ կառնես քրոջ մետ կառնես եւ մոր մետ կառնես քո մոր մետ կառնես եւ ադիգայ որ գցոլացնես քո բաշտարիդ մին եթե ընդանի մո քոյտյուն չես եթե ընդանի հետ չգա անպայման տրացի եթե լավ է ադով է որ գզավարտ գրախանաս եւ ադիգա գուզես որ ներգայացնես քո ձերուտ մեջը ամես ատտակությունը Pandırvazne, yagazne, yev koytun onu çoğun var. Kadar bir bastarın. Yerp dışvar çünkü gunenak baron zorab. Yete ivantım, yete anakistim, yete kol kubudu idunim. Kız kak var darper, badrastu çün darper aşkadan kella bastarın baran? Betçe var darperi, bet, yes ki çanam var in bastarız, yagazin bez pür zohrapiyanılla. Vara vede im korzeres ammena zohrapiyanın. Zohrabi tıbrotsu, Zohrabi aransunçunu, Zohrabi mıdazela gerbe, Zohrabi'nin kuyneri, Zohrabi hizere. Ama sor, ekşen avur lava kuyne son tırbatılla. Tıcvartın an şuşt kuyneyiz. Çıga an kama var tıcvartın çunis. Miş tıcvartın unis, ammin içi miş tıcvartın unis. Sakan ammine gari var haktara el kitnane. Gabrik şırçan mı ur, espes patutun gılla tser mıtkin yev hukiyin meç? Gabadahi var dariyov çem aşkadir. Dariyov. Vaşte amisov, dariyov çamaş kadir. Moravedev, hon, pam plats kalla meçes. Yete mahune na morana, gama şat sireli mega mahana, darinerov çem gınar aş kadir. Ye ol mega gorsun sinem çem gınar aş kadir. Yete min çev vor garenam yet veratarna lador, meg dari yergu dari yerek daram. Mesur yan his meç. Or aşkan tüsante sarkazem, yav aşkan javanak aş kadazem. Yan kismet yığaz endariner yerguke yerek çors hing vets çamaşkadats. Yer pek çamaşkadats. Yer pek pan çamrat. Münisk mek kit çam kaşats. Yerpemen yerp gıdat. Asiga am mene şat ki bada hay yer for andanikes mek gorsun sınav. Yerpemen ne baron zorap yerp gartank arvestaket nerun yank gam gıti denk. Yerpemen այսպես ճշնամի գտարնան վրցինին ներգերուն եւ այսպես երկխոսություն մը գլա իրենց եւ իրենց այդ կորդիկները որ իրենց մասկ դասմեն այո ինչ պատահած գլա արդյոք միտք չգա կաղապար չգա արդյոք ինչպես որսի ցավ գա արդյոք ցախողությունն է ժողովրդին անդարբերությունն է Ինչ է այդ մեկը ամեն վարգյան եւ ամեն ժամգարելի է ամեն վարգյան եւ ամեն ժամգարելի է ցերսածը սկալ եւ դեսնալ ցայն գարեվորը ամենուն ընդմեջ են ցուրսկալը լավակույն ծևն է եթե վրցինը քու քեզի չանազանտիր եթե մարիդը քեզի չանազանտիր եթե մելանը քեզի չանազանտիր եթե թուղթը քու զածը չդա դամ Tuvalı ki o uzadı çıda, aynı zamanda ki bu tüm badres at tuvalı, badres at tuhtu, gıdres at fırsını. Sakın, an bayman ormiyet ver atarın Allah'a marvoro ve de tüm aniga çes inç var ayet oru yegav. Ay. Ay camun yegav, at bahun yegav. Şat lav, tışpakta par mer herzaz zürici jama hasav ir avardin şat panga xoselik. Haceli ingerek xosagitek baron zorab. Uremen vavvan tutan tesin aritov merungen tirnerun inç guze kesel. Guze mesel inç vor mişt kesem. Kan yev tutan tesi deslan vayelen, poşnen. Yev inçü çe irenç hokiyin meçe, ange, yev irenç aşkerun meç at luysen, keçmedanin irenç dunera. Շատ լավ, շնորհակալություն մի դիհայտենք ձեզի։ Ես շնորհակալեմ ձեզի եւ վանացային։ Խնդրեմ, հազար բարի։ Սիրելի ընտիրներ, մեր ստուդիոներն ներս, մեզի հետ էր այսօր արվեստագետ Բարոն Զորապ Քեշիշյանը։ Շնորհակալություն, ծերունդ ընտրության։